Ավելի քան 10 մարդ զոհվել է եւս 35-ը վիրավորվել Ուկրաինայի մեծությամբ երկրորդ քաղաք Խարկովում ռուսական հրթիռային հարվածների հետևանքով։ Այս մասին հայտնում է Ուկրաինայի ներքին գործերի նախարարի խորհրդական Անտոն Գերաշենկոն։ Նրա խոսքով ազատության հրապարակը խոցվել է թևավոր հրթիռով։ Նմանատիպ հրթիռով եւս մեկ հարված է եղել փրկարարների ժամանելուց հետո, այն եւս դիպել է շենքին։ Շրջխորհրդի շենքի 1/3-ը փլուզվել է, նշել է Գերաշենկոն։ Վլադիմիր Զելենսկին այս գործողությունը որակել է անթաքույց ահաբեկչություն։ Тут тут русский мир ждал слоган России на площади. Вы этого хотели, да? Мы вас предупреждали. Это плохая затея. Много раненых. 200-ых пока не видно. Ռազմական գործողություններին զուգահեռ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն հայտարարել է, որ Ուկրաինայում ռուսական բանակը ռազմական գործողությունները կշարունակի, մինչև իր ձևակերպմամբ առաջադրված նպատակներին հասնելը։ Ըստ նախարարի, Ուկրաինայում ռազմական գործողությունների գլխավոր խնդիրը Ռուսաստանը արևմուտքի ռազմական սպառնալիքից պաշտպանելն է։ Ցանկանում եմ ընդգծել, որ Ռուսաստանը չի ունեցել եւ չունի ցամաքային միջին եւ փոքր հեռահարության հրթիռներ։ Հակառակը պնդել նշանակում է դիտավորյալ կեղծ պատկեր ստեղծել, կոծկել իրական մեղավորների գործողությունները, որոնք իրապես մեղավոր են միջին եւ փոքր հեռահարության հրթիռների մասին պայմանագրի ոչնչացման համար։ Իսկ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին դիվանագետների կողմից բուրըն ծափահարությունների արժանացել Եվրախորհրդում տեսակապով ելույթի ժամանակ, ներկաներին հայտարարելով, որ իր երկիրը կռվում է գոյատևման համար։ Մենք պայքարում ենք միայն մեր հողի եւ մեր ազատության համար։ Մենք ցանկանում ենք ողջ տեսնել մեր երեխաներին։ Ես կարծում եմ, որ դա արդարացի է։ Մենք պայքարում ենք մեր կյանքի, ինչպես նաեւ Եվրոպայի իրավահավասար անդամներ լինելու համար։ Ժնևում զինաթափման հարցերով ՄԱԿ-ի կոնֆերանսին Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի տեսակապով ելույթի ժամանակ եվրոպական եւ մի շարք այլ երկրների ներկայացուցիչները լքել են դահլիճը։ Լավրովը հայտարարել է, որ անձամբ չի մասնակցում ՄԱԿ-ի կոնֆերանսին, իր բնորոշմամբ Ռուսաստանի դեմ վրդովեց ցուցիչ պատժամիջոցների պատճառով։ Նույն ժամանակ Բորիս Ջոնսոնը հայտարարել է, որ Մեծ Բրիտանիան շարունակելու է առավելագույն ճնշում գործադրել Ռուսաստանի վրա եւ ռուսական ներխուժումը ծանր հետևանքներ կունենա աշխարհակարգի վրա։ Ջոնսոնը դիտարկում է նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդից Ռուսաստանին հեռացնելու հարցը։